Բարիօր սիրելի գործընկերներ, մեդիակենտրոնում այսօր տեղի կունենա քաղաքացի դիտորդ նախաձեռնության Մամլո Ասուլիսը, որի ընթացքում նախաձեռնության անդամները կներկայացնեն դիտորդական առաքելության նախապատրաստական աշխատանքները, ինչպես նաև ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ընտրախախտումների բողոքարկման համակարգը։ Մեր այսօրվա բանախոսներն են. Քաղաքացի դիտորդ նախաձեռնության ներկայացուցիչ, իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Հակոբյանը, քաղաքացի դիտորդ նախաձեռնության ներկայացուցիչ, իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության ավագ իրավախորհրդատու Տիգրան Եգորյանը եւ քաղաքացի դիտորդ նախաձեռնության ներկայացուցիչ, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ներկայացուցիչ Արմեն Գրիգորյանը։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեդիակենտրոնում հյուրընկալվելու համար։ Մինչ մեր քննարկումը սկսել է մի փոքրիկ ծանուցում, ծանուցման մեջ նշված էր, որ այսօրվա Մամլո Ասուլիսին մասնակցելու են նաև կանադահայ դերասանուհի Արսինե Խանջյանը, որը, ինչպես գիտեք, ակտիվ ներգրավվածություն ունի առաջիկա ընտրություններում Սփյուռքի դիտորդական ներգրավվածություն ապահովելու հարցում, սակայն ցավոք Տիկին Խանջյանը վատ առողջ էր եւ այդ պատճառով նա չի մասնակցի մեր այսօրվա Ասուլիսին։ Եվ սկսելով արդեն մեր քննարկումը, կխնդրեմ ձեզ Տիկին Հակոբյան ներկայացնել, թե ինչ փուլում է գտնվում քաղաքացի դիտորդ նախաձեռնության աշխատանքների նախապատրաստումը, ինչ նոր մոտեցումներ է պատրաստվում այս անգամ ներկայացնել, եւ մի փոքր պատմեք, թե դիտորդները որտեղից են, ինչ թվով են, որքան է գրանցվածը եւ որքանը ինչ սփռմամբ պատրաստվում է իրականացնել իր գործունեությունը։ Շնորհակալություն մասնակցության համար։ Ես մի փոքր կներկայացնեմ քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը։ Այն հիմնվել է 2013 թվականին Երևանի ավականու ընտրություններին ընդառաջ 4 հասարակական կազմակերպությունների կողմից։ Ներկայումս դրա կազմում են 3 կազմակերպություններ՝ Իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպությունը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը եւ ժուռնալիստների ասպարեզ ակումբը։ 2013 թվականից ի վեր մենք մեր նախաձեռնությամբ դիտարկել ենք համարյա բոլոր իմ ընտրությունները եւ նախկինում մեծ ծավալով եւ մեծ դիտողների մեծ թվի կազմով դիտարկել ենք 2015 թվականի սահմանադրական հանրակրվեն, այդ ժամանակ ունեցել ենք 1000-ից ավելի դիտորդ, որոնք գտնվել են Հայաստանի 500-ից ավելի տեղամասերում, ապահովելով ընտրատեղամասերի 25%-ի դիտարկում եւ ունեցել են մեծ ազդեցություն հանրակրվեի արդյունքների վրա։ Այս անգամ իրականացնելու են իրապես աննախադեպ դիտորդություն, դիտորդական առաքելություն եւ ունենալու ենք 3000-ից ավելի դիտորդ, ծածկելով 1500-ից ավելի տեղամաս, սա կազմում է Հայաստանում առկա ընտրական տեղամասերի 75%-ը։ Թվերի մասին իմ կոլեգան ավելի մանրամասն կխոսի։ Ես կուզենայի խոսել այն միջոցառումների մասին, հրատակիր, որոնք առ այսօր իրականացրել ենք։ Այդ բոլոր դիտորդներին մենք վերապատրաստել ենք 2 փուլով։ Առաջին փուլը ներառել է ընտրական օրենսդրության մասին տեսական գիտելիքներ եւ երկրորդ փուլով ավելի պրակտիկ դիտորդական հմտություններ ենք ուսուցանել մեր դիտորդներին եւ արդեն այս շաբաթ երկրորդ փուլն ենք ավարտելու։ Ունենալու ենք նաեւ դիտորդներ այլ պետություններից, հայազգի եւ այլազգի, դարձել իմ կոլեգան ավելի կմանրամասնի այդ աշխատանքների հետ կապված հարցերը։ Ես կուզենայի կենտրոնանալ եւ շատ կարեւորել մի գործիք, որը մենք փորձարկել ենք 2015 թվականի հանրակրվեի նախաշեմին, սակայն այս անգամ օրենսդրական փոփոխություններից ելնելով այդ գործիքի աշխատանքը կարծում ենք ավելի արդյունավետ հնարավոր կլինի կազմակերպել եւ նաեւ ձեր ակտիվ եւ հանդրության ակտիվ մասնակցության շնորհիվ կկարողանանք հասնել, ես հույս ունեմ, շատ մեծ արդյունքների։
խոսքը վերահսկիր ընտրությունը գործիքի մասին է, որը տեղակայված է քաղաքացի դիտորդի կայքում, citizenobserver.am կայքն է։ Ես չգիտեմ, մենք հիմա հնարավորություն ունենք կարճ տեսանյութը դիտելու, միգուցե դիտենք, եւ ես դրա վերաբերյալ անեմ իմ մեկնաբանությունները։ Ապրիլի 2-ին Հայաստանում խորհրդարանական ընտրություններ են։ Քաղաքացի դիտորդ նախաձեռնությունը իրականացնում է ընտրությանը չմասնակցող քաղաքացիների գրանցում, նպատակ ունենալով վերահսկել քաղաքացիների փոխարեն կատարվող քվեարկությունները։ Եթե դուք կամ ձեր ծանոթները Հայաստանում չեք, կամ Հայաստանում եք, սակայն չեք մասնակցելու քվեարկությանը, ապա պետք է գրանցվեք citizenobserver.am կայքում, որոնման դաշտում պարտադիր գրեք ձեր անունը, ազգանունը և հայրանունը։ Կարող եք գրել նաև ծննդյան ամսաթիվը, ապա սեղմեք հաստատել կոճակը։ Նոր էջում ձեր անունը գտնելուց հետո սեղմեք ձեր անվան վրա։ Պարտադիր պետք է թողնեք նաև հեռախոսահամար կամ էլեկտրոնային փոստի հասցե, որպեսզի ձեզ հետ կապ հաստատվի։ Բացվող պատուհանում համապատասխան տարբերակների դիմաց նշեք 2017 թվականի ապրիլի 2-ին լինելու եք Հայաստանում, թե ոչ, մասնակցելու եք քվեարկությանը, թե ոչ։ Ուշադրություն, եթե ցուցակում հայտնաբերել եք մահացած մարդու անուն, ապա ընտրեք այս մարդը մահացած է տարբերակը։ Օգնեք քաղաքացի դիտորդին վերահսկել ձեր կամ ձեր հարազատի փոխարեն քվեարկության դեպքերը։ Ուրեմն, ինչպես տեսաք, սա գործիք է, որի միջոցով մենք կոչ ենք անում մեր քաղաքացիներին Հայաստանի Հանրապետությունում կամ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս գտնվող նախագրանցվել։ Դրա միջոցով մենք կարողանում ենք ձեռք բերել մեր քաղաքացիների ընտրող, այսպես կոչված, քվեարկությանը չմասնակցող քաղաքացիների ցուցակ։ Ինչպես գիտեք, այս վերջին ընտրական օրենսգրքի փոփոխությունների արդյունքում քվեարկությունից հետո հրապարակվելու են քվեարկողների ստորագրած ցուցակները, եւ դրանք համադրելով մեր այս բազայում արված գրանցումների հետ, մենք կարողանալու ենք պարզել, արդյոք այն անձինք, ովքեր գրանցվել են որպես քվեարկությանը չմասնակցող, արդյոք այդ անձանց փոխարեն տեղի են ունեցել քվեարկություններ։ Սա մեզ հնարավորություն կտա ոչ միայն դիմել համապատասխան ընտրական հանձնաժողովներ եւ վարչական դատարան եւ փորձել վիճարկել ընտրությունների արդյունքները, այլև հաշվի առնելով այն հանգամանքը, որ այլ անձի փոխարեն քվեարկությունը քրեորեն պատժելի առարկ է եւ պատժվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 153-րդ հոդվածով։ Սա մեզ հնարավորություն կտա հաղորդումներ ներկայացնել համապատասխան իրավապահ մարմիններին եւ այն անձինք, ովքեր կատարած կլինեն այդ հանցանքը, մեր ջանքերով կկրեն համապատասխան քրեական պատասխանատվություն։ Սա հեռու չէ իրականությունից, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հանրաքվեից հետո հարուցվել են բազում քրեական գործեր եւ 60-ի մոտ քաղաքացիներ ենթարկվել են քրեական պատասխանատվության ընտրությունների ոլորտում, ընտրությունների հետ կապված զանազան հանցագործությունների համար, ընտրակերտարարության համար, եւ դատապարտվել են պատժի։ Ճիշտ է, այդ պատիժը եղել է ուղղանկի տեսքով, սակայն կարծում ենք, որ մենք կարող ենք մի քանի քայլ առաջ գնալ եւ ավելի լուրջ արդյունքների հասնել, ընդհուպ մինչեւ ազատազրկում ընտրակերտարարությամբ զբաղվող անձանց համար։ Հետևաբար կոչ եմ անում հատկապես արտերկրում գտնվող մեր այն քաղաքացիներին, ովքեր չեն պատրաստվում ընտրություններին այցելել Հայաստան եւ քվեարկել, անպայման գրանցվել։ Այս էջի առանձնահատկությունն այն է, որ կարող եք գրանցվել ոչ միայն դուք ինքներդ, այլև գրանցեք ձեր ազգականներին, ծանոթներին, բարեկամներին, ում հաստատապես գիտեք, որ չեն քվեարկելու, չեն մասնակցելու ընտրության։ Սա մեզ հնարավորություն կտա բացահայտել այլոց փոխարեն քվեարկությունների հնարավորինս շատ դեպքեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ։ Մի հստակեցնող հարց, այս գործիքը երբ է արդեն ներդրվել, որովհետև ձեր կայքում արդեն իսկ կա, եւ արդյոք արդեն կան գրանցվողներ։ Այո, այս գործիքը արդեն 1 ամսից ավելի է կա,
Եվ կան սպույկ թիվ չեմ կարող ասել, որտեվ գրանցումները օրից օր տարբեր են, բայց ակտիվությունը ինչպեսին է։ Ակտիվությունը բավական մեծ է, եւ ես հույս ունեմ, որ այս օրերի ընթացքում ինչ ընտրությունը մոտենում է, մարդկանց ակտիվությունը եւ հետաքրքրությունը էլ ավելի կմեծանա եւ կկարողանանք լուրջ արդյունքների հասնել այս գործիքի միջոցով։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, կխնդրեմ ձեզ արդեն ներկայացնել հստակ թվային տվյալներ, նշվեց, որ 3000-ից ավելի դիտորդներ են դիտարկելու ընտրությունները, բայց եթե չեմ սխալվում, ԿՀ-ն ավելի մեծ թվով դիտորդներ է քաղաքացի նախաձեռնության գրանցել։ Կխնդրեմ մի փոքր թվային հստակ պատկերը ներկայացնել, նաև եթե ունեք տվյալներ, որ մասն է Սփյուռքից ներգրավվածությունը եւ համեցեք։ Իսկապես մենք ավելի շատ քաղաքացիներ են գրանցել ԿՀ-ում, քան դիտորդ են լինելու, հաշվի առնելով մի քանի հանգամանք, նախ դրա պատճառը այն է, որ մենք գրանցել ենք բոլոր մեր համակարգում բոլոր գրանցված այն քաղաքացիներին, ովքեր ցանկություն են հայտնել դիտորդ դառնալ, ավելի մեծ թվով են գրանցել, բայց ներգրաված են լինելու 3200-ից մի քիչ ավել դիտորդներ, մենք ներկա ենք լինելու Հայաստանի ընտրատեղամասերի 1600 ընտրատեղամասերում, որը նույնիսկ 75%-ից ավել է եւ նաեւ բնակության 95%-ից ավելին է կազմում, այսինքն ընտրողների 95%-ի ձայների վերահսկողությունը, այսպես ասած, գտնվելու է քաղաքացի դիտորդ նախաձեռնության դիտորդների աչքի, այսպես ասած, տակ։ Դիտորդների մոտ 310-ը լինելու են Սփյուռքից, սա կազմում է 10%-ը, հա, կարելի ասել 10%-ը դիտորդների լինելու են Սփյուռքից, ու սա կարծում ենք, որ սկզբնականի համար շատ հաջող թիվ է, ու Սփյուռքի հետաքրքրությունը կարելի ասել բարձր է, որտեղ մարդիկ մեծ ցանկություն են հայտնում ինչ որ ձևով մասնակցություն ունենալ քաղաքացիական գործընթացներին։ Մեր, ինչպես գործընկեր Լուսինեն նշեց, արդեն երկու փուլով են տրեյնինգները կազմակերպել, առաջին փուլ տրեյնինգները կազմակերպել ենք եւ երկրորդ փուլինը մոտ 2900 դիտորդի համար երկրորդ փուլ տրեյնինգներ են կազմակերպել եւ շուտով մոտակա օրերին արդեն ավարտելու են նաեւ տրեյնինգները եւ ավելի շատ նախապատրաստական աշխատանքներ են լինելու ապրիլի 2-ի օրվա հետ կապված, դրա հետ կապ ապրիլի 2-ի քաղաքացի դիտորդի աշխատանքների հետ կապված մամուլին ավելի մանրամասն կտեղեկացնենք, որտեղ ունենալու ենք մամուլի ասուլիս 2 հատ, հա, այդ օրվա համար եւ նաեւ մանրամասն տեղեկացնում ենք պարբերաբար տրամադրելու հանրությանը քաղաքացի դիտորդի կատարած աշխատանքների հետ կապված, մամուլի ասուլիսի եւ տեղի հետ կապված մանրամասն ինֆորմացիան կուղարկենք լրատվամիջոցների։ Շնորհակալություն, դուք նշեցիք, որ 310 հոգի Սփյուռքից են ներգրաված, եթե փորձենք համեմատելու լինել 1 տարի առաջվա համանրադրական հանրաքվեի եւ դրանից առաջ էլ նախագահական ընտրությունների հետ կապված գործընթացը, Սփյուռքից ներգրավվածությունը ինչպիսին էր, կարող ենք համեմատական ունենալ։ Իրականում նախկինում հատուկ ուշադրություն չի դարձել, միայն Երևանի ընտրությունների ժամանակ էր, որ փորձել ենք էլի 100-ից ավել սփյուռքահայ ներգրաված եղել, բայց հիմնականում նաև այդ սփյուռքահայերը տեղացիել են եղել, բայց այս անգամ հիմնականում նաև դրսից են գնաց, հա, այդ 310-ը, որ նշել եմ, իրենք դրսից են, այսինքն ընտրությունների օրը գալիս են Հայաստան, որպեսզի մասնակցեն ընտրություններին։ Համանդրականի ժամանակ հաշվի առնելով կարճ ժամկետը եւ մի շարք խոչընդոտներ, այդպիսի առանձնահատուկ ուշադրություն չենք դարձրել եւ Սփյուռքին առանձնահատուկ կազմակերպչական աշխատանքներ դրա ուղղությամբ չենք տարել, այս անգամ ունենալով ժամանակ եւ ավելի շատ, այսպես ասած, կազմակերպչական հնարավորություններ, ավելի կազմակերպած ենք փորձել Սփյուռքի հետ աշխատել եւ արդյունքն էլ կարծում եմ, որ նորմալ է։ Այնց այդ կապված ավելի կազմակերպած աշխատելու հաշվի առնելով արդեն նոր ընտրական օրենսգրքի սահմանած խաղի կանոնները, ինչպես է փոխվել դիտորդների պատրաստման գործընթացը, արդյոք կարող ենք վստահ լինել, դուք կարող եք երաշխավորել, որ ձեր տրեյնինգները անցած դիտորդները այս անգամ իսկապես լիարժեք պատրաստ են եւ ինչ նորամուծություններ է կարել այս անգամ։ Կարծում եմ այդ մասով երևի Տիգրանը ավելի կոնկրետ կխոսի, բայց մի հատ մտահոգություն ունենք միջև այժմ ընդհանրապես դիտորդական առաքելության հետ կապված,
քանի որ 28000 դիտորդներ են գրանցվել ՀՀ-ում, իսկ նոր օրենքով 15-ի սահմանափակում կա, երբ որ 2000-ի ենք բաժանում, արդեն 14 դիտորդ է ստացվում ամեն ընտրատեղամասի համար, ու պետք է հաշվի առնել, որ բոլոր կազմակերպությունները սփռված չեն Հայաստանով, մեկ տարբեր ընտրատեղամասեր չեն ներկա լինելու, այստեղ խնդիր է առաջանում, որ կարող է որոշակի ընտրատեղամասով այդ 15 սահմանափակում ավելանա եւ իրական դիտորդություն իրականացող կազմակերպությունների համար ոչնչ Շնորհակալություն, առավել եւս, որ արդեն իսկ հնչում են հստակ տվյալներ, թե դիտորդության համար գրանցված հասարակական կազմակերպություններից, որոնք որ ուժերի հետ որոշակի կապեր ունեն։ Պարոն Եգորյան, կխնդրեմ արդեն ձեզ ներկայացնել խաղի նոր սահմանված կանոնների պարագայում, նոր ընտրական օրենսգրքում, առկա որոշակի սահմանափակումների պարագայում, ինչ մտահոգություններ ունեք եւ ինչպես եք տեսնում դրա լուծումը, մասնավորապես կախված եւ դիտորդների եւ լրատվամիջոցների աշխատանքի սահմանափակման հետ։ Շնորհակալություն։ Նախ ես ցանկանում հարցին պատասխանելուց առաջ դիտորդների հետ կապված ասել, որ մեր դիտորդները միշտ են առանձնացել իրենց լավ պատասխանատվությամբ։ Այս անգամ եւս բացառություն չի լինի, բնականաբար ամեն հաջորդ անգամ նրանք, ովքեր արդեն ձեռք են բերել փորձառություն, ովքեր արդեն երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ են մասնակցում այս process-ներին, ավելի փորձառու են, ավելի հմտացած են այս գործում, բայց նույնիսկ սկսնակների նախապատրաստման աշխատանքները բավական լուրջ են, ասեմ, դա բավական լուրջ կրթական process է կազմակերպում, որը ոչ բոլորի համար է հաղթարելի եւ հեշտ թվում, և այդ երկու փուլանոց process-ն անցնելուց հետո մեր դիտորդները, ինչպես փորձը ցույց է տալիս, բազմաթիվ և մեծ մասամբ ընտրական հանձնաժողովների անդամներից ավելի լավ են պատրաստված, այս հստակեցնենք ենք, ուրեմն ինչ վերաբերում է հիմնական նոր փոփոխություններին, նոր ընտրակարգին, դեք շատ լուրջ էական փոփոխություններ են նախատեսվել նոր ընտրական օրենսգրքով, այնուհետև հոկտեմբերին 2016 թվականի այդ օրենսգրքի փոփոխություններով եւ հիմա էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովը շարունակում է եւ ընդունում է որոշումներ, այսպես ասած, օրենքի պարզաբանումների տեսքով, որոնք էական մեր գնահատմամբ իրավական տեսանկյունից էական խնդիրներ են հարուցում եւ դրանք կարելի ասել ներխուժում են որոշակիորեն օրինաստեղծ գործընթացի դաշտ, եւ դա վտանգավոր է, քանի որ անորոշություն է առաջանում օրենքի կիրառության տեսանկյունից, օրենքի ընկալման տեսանկյունից եւ հետագայում այդ օրենքով պաշտպանվելու եւ շարժվելու տեսանկյունից բոլոր դաշնում բոլոր խաղացողների համար, հատկապես կան նաև որոշումներ, որոնք չեն էլ բխում օրենքից, և այդ որոշումների կապակցությամբ մենք ևս որոշակի գործողություններ ենք նախապատրաստել, մասնավորապես վարչական դատարան դիմումների տեսքով, ես երկուսը ընդամենը նշեմ, հետո երևի մյուս մասում կարանենք դրանց մասին խոսենք, շատ չափազանց վտանգավոր է կենտրոնական ընտրական հանձնաժողովի այն որոշումը, որով սահմանվում է հնարավորություն անձանց համար, ովքեր պարզել են, որ իրենց փոխարեն ստորագրված է, քվյարկել ստորագրելով լրացուցիչ նշումների համար նախատեսված սյունակում, դա շատ վտանգավոր է, քանի որ հետագայում այդ առաջացած խառնաշփոթը իրականում շատ է դժվարացնելու այլանձանց փոխարեն քվեարկությունների դեպքերը որսալու և բացահայտելու հարցը։ Եվս մեկ մեր գնահատմամբ վտանգավոր որոշում է և պոտենցիալ լուրջ ռիսկերով է հագեցած այդ որոշումը, դա կենտրոնական ընտրական հանձնաժողովի պարզաբանումն է, քվեաթերթիկի առաջին էջում նշումներ կատարելու վերաբերյալ, որոնք ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նոր պարզաբանման չեն հանգեցնի քվեաթերթիկի անվավերության, թեև նախկինում կենտրոնական ընտրական հանձնաժողովը
ուղիղ հակառակ որոշումներ եւ պարզաբանումներ տրամադրել։ Սա մենք կարծում ենք, որ պարունակում է ռիսկեր քվեարկության նկատմամբ հսկողություն սահմանելու տեսանկյունից։ Գիտեք, տարբեր կոմբինացիաներով նշումները, որոնք իրարվում են, այն ընտրողներին պարտադրվում են, որոնց քվեարկությունը հետո պետք է ստուգվի, հա, քանակի տեսանկյունից եւ այլն։ Ինչևէ, սա այս մասով ես ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնել այս ընտրական պրոցեսում խախտումների կանխարգելման ամենակարևոր գործիքի, որը ցավոք սրտի թյուրիմբռնումների է ենթարկվում եւ սխալ է ընկալվում։ Ուրեմն կանխարգելման ամենակարևոր եւ ամենազորեղ միջոցը խախտումների արձանագրումն է, որը կբերի պատասխանատվության կիրառման այդ ընտրական խախտումները թույլ տվող անձանց համար։ Եթե դա չլինի, որևէ կերպ խախտում կանխարգելել հնարավոր չի, բացի ֆիզիկական ուժի կիրառումից, իսկ այն դիտորդը կամ վստահված անձը, որը գնում է պեղամաս օրենքի կիրառությունն ապահովելու, չի կարող ֆիզիկական ուժ կիրառել։ Հետևաբար միակ եւ միակ պիտանի եւ միակ զորեղ միջոցը մնում է խախտումների այնպիսի ապացույցների միջոցով արձանագրումը, որ կապահովի այդ խախտումները թույլ տված անձանց պատասխանատվությունը եւ որ ամենակարևորն է հատկապես մտահոգ շահագրգիռ կողմերի համար, դա անպայմանորեն կանդրադառնա նաեւ կամ հնարավորություն կստեղծի անդրադառնալ քվեարկության վրա այդ խախտումների ազդեցության գնահատման համար։ Ես միանգամից իմ օպոնենտներին պատասխանեմ, որ տարիներ շարունակ այդ ամենը տեղի չի ունեցել եւ գնահատում չի իրականացվել, այդ խախտումները հավուր պատշաճի չեն հնարվել։ Այս անգամ վիճակը փոքրինչ այլ է։ Ազգային ժողովի օրենսդիր մարմնի ընտրության իրավունքը դա կոնվենցիոն իրավունք է։ Սա նշանակում է, որ այս իրավունքի ենթադրյալ խախտումների դեպքերով հնարավոր է դիմել Եվրոպական դատարան համապատասխան գանգատով։ Այս դիմումը թեև շատ մեծ հնարավորություն է, բայց պետության համար շատ մեծ ռիսկեր է պատահում։ Եվ մենք հույս ունենք, որ պետական տարբեր մարմիններ հասկանում են այս ռիսկերը, դրանք թե քաղաքական, թե իրավական ռիսկեր են, եւ ի տարբերություն մասնավոր գործերի պետական ամբողջ համակարգերի վերաբերյալ են ռիսկերը լինելու։ Ես հույս ունեմ, մենք հույս ունենք, որ այս ամենի արդյունքում ներպետական ատյանները էապես ավելի արդյունավետ կքննեն բոլոր խախտումների վերաբերյալ փաստերը, որպեսզի այս պերսպեկտիվան մեզ չսպառնա Եվրոպական դատարանին։ Եվ հետևաբար ես կարծում եմ, որ այդ խախտումների, բոլոր խախտումների քննությունը եւ դրանց ազդեցության գնահատումը այս ընտրություններին լինելու է այլ, քան նախորդ ընտրությունների։ Ուղղակի պետք է ապահովել պատշաճ արձանագրություններ թե դիտորդների կողմից, թե հանձնաժողովի անդամների կողմից, թե վստահված անձանց կողմից։ Եվ ես մի գործիք ասեմ, որ քաղաքացի դիտորդը առաջարկում է կուսակցություններին։ Մենք տրամադրելու ենք նաեւ իրավական աջակցություն բոլոր խախտումների փաստերով, բոլոր խնդիրների կապակցությամբ, որոնք ունակ են ազդել քվեարկությունների արդյունքության կամ ընտրության արդյունքների վրա, բողոքների կազմման, բողոքների ներկայացման եւ ներկայացուցչության տեսքով։ Սա եւս շատ կարեւոր է, եւ կարեւոր է այս ամենի համատեքստում հնարավորինս միասնական գործողությունը օրենքի իրառությունն ապահովելու համար։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եթե կան հարցեր մեր բանախոսներին, խնդրեմ կարող եք հնչեցնել։ Եթե ոչ, ես կխնդրեմ, պան Գրիգորյան, դուք նշեցիք, որ ձեզ համար տեսանելի է, հա, կամ ունեք մտահոգություն, որ արդեն իսկ գրանցված 28,000 դիտորդները, եթե բաժանում ենք տարական, հա, մաթեմատիկայի կանոններով, 14 դիտորդ արդեն յուրաքանչյուր ընտրատեղամասում լինելու է, եւ այսպես ռիսկային ընտրատեղամասերում
արդեն ունեք մտահոգություն, որ կարող է սա շահարկվել եւ իրական դիտորդներին հնարավորություն չտրվի իրականացնել իրենց առաքելությունը, այլ ինչ եք մտածել այս իրավիճակներին հակազդելու համար, այսինքն քաղաքացի դիտորդի դիտորդները ավելի շուտ են լինելու այդ բոլոր ռիսկային ընտրատեղամասերում, թե ինչ որ մարտավարություն արդեն իսկ մշակել եք։ Եվի մարտավարությունը մեր գաթնի պահենք, եթե բացահայտենք, ապա կարող է բոլորն էլ դրանից ապտվել, բայց իրականում սա լուրջ մտահոգություն է մեր համար շարունակում մնալ, ու նամանավանդ նաև այն պատճառով, որ գրանցված կուսակցությունների գրանցված դիտորդական առաքելությունների մասին ցանկացած Google-ում փնտրած ինֆորմացիայի դեպքում շատերի դեպքում մենք շատ ուժեղ կապ ենք տեսնում, օրինակ հայկական վերածնունդ կուսակցության, հանրապետական կուսակցության եւ բարգավաճ կուսակցության։ Այսինքն այս երեք կուսակցությանը պարզապես Google-ում կարող եք որոնել եւ այդ անունների շատերը շատ ուղիղ առնչություն ունեն, հա, այդ կուսակցությունների հետ եւ այդ տեսանկյունից մտահոգիչ է։ Իդեպ մեր համար նաեւ մտահոգիչ է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից միջազգային դիտորդներ հասարակական կազմակերպություններին որպես դիտորդական առաքելություն չգրանցելը ժողովրդավարական ընտրությունների եվրոպական պլատֆորմին նկատի ունի։ Օրինակ Եվրոպա, որը նաև մեր գործընկերն է եւ փորձում է դիտորդական առաքելությունը իրականացնել, եւս 6 կազմակերպության կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի գրանցել, սա արդեն նախանշան է ինչ որ բանի, որ իրենք վախեցած են դիտորդական առաքելությունից, որովհետեւ միայն թույլ են տվել պետական այսպես ՀՀԿ-ի ժմիգին դիտորդական առաքելություն իրականացրի, բայց մնացած բոլոր հասարակական կազմակերպությունների մերժել են, ու սա արդեն ինչ որ հուշում է, որ իրենք ինչ որ բան են պլանավորել, որը արդար եւ թափանցիկ ընտրություններ անցկացնելու միտում չի նկատում։ Մյուսը նաեւ Հայաստանը Կոպենհագենյան 1990 թվականի ընդունված փաստաթղթով միջազգային պարտավորություն կա, որ դիտորդական առաքելություններին պետք է հասարակական կազմակերպությունը որպես դիտորդական առաքելություն պետք է հնարավորություն տալ դիտարկել, ինչը ամբողջովին մերժել, այսինքն 7 կազմակերպություններից որևէցը մեկին հնարավորություն չի տվել, որպեսզի մասնակցեն դիտորդական առաքելությանը։ Շնորհակալություն, համեցեք անդրադարձ ձեր նշած ռիսկին դիմակայելու և մարտավարական դարմով ինչքան շուտ բացահայտենք այդ մասը, այնքան ավելի լավ։ Արդեն նշվեց, որ կոչ ենք անելու քաղաքական կուսակցություններին համագործակցել մեզ հետ։ Մենք այս պահին սահմանադրական դատարան ներկայացող դիմումի վրա ենք աշխատում, և այդ դիմումով իթիվս այլ հարցերի բարձրացնելու ենք նաև ուրեմն դիտորդների իրավունքների անհամաչափ սահմանափակումների սահմանադրականության հարցը։ Շատ լավ ձեզ հայտնի է, որ Վենետիկի հանձնաժողովն անգամ այդ դրույթները խիստ քննդրահարույց էր համարել, այստեղ իրավական որոշակիության սկզբունքի հետ անհամապատասխանության հարց ենք մենք տեսնում, երբ հանձնաժողովը 2/3 լայն հայեցողություն ունի դիտորդին տեղամասից հեռացնելու հարցում, և կոչ ենք անելու քաղաքական կուսակցություններին խմբակցություններին ակտիվ լինել, ստորագրել այդ դիմումը, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանում են կոչ անելու ակտիվ լինել եւ համագործակցել մեզ հետ այդ ոլորտում եւս։ Այսինքն մինչեւ ընտրությունների օրը պատրաստվում եք ներկայացնել այս ստորագրությունները։ Եթե համապատասխան ստորագրություն հավաքի եւ եթե միպը համագործակցի հասցնեն։ Շնորհակալություն, պարոն Եգորյան, եթե կարելի է, պիտի խնդրեմ նաև ձեզ անդրադառնալ, եթե չեմ սխալվում, ՄԱԿ-ը քրեական օրենսգրքում կատարված փոփոխության արդյունքում այսպես կոչված սուտ մատնության այդ հարցում, որ խստացում արվեց, արդյոք սա չի կարող որոշակիորեն բացասական ազդեցություն ունենալ նույն դիտորդների գործունեության հետ կապված, ել չեմ ասում մնացած քաղաքացիների պարզապես մասնակցող։ Ես հենց ճիշտ ասած այդ հարցին եմ ուզում անդրադառնալ, որպես դրացում, բացի հյուսիսի նշած հարցից, սահմանադրական դատարան ներկայացնելու նպատակով ուրեմն նախագծվում է եւ շուտով պատրաստվում է նաեւ մի քանի այլ սահմանադրության համապատասխանության հետ կապված դիմումներ,
որոնցից մեկը հենց ձեր բարձրացած հոդվածին է վերաբերում, այդ նորամուծությանը, դրանցից մյուսը վերաբերում է զանգվածային լրատվության միջոցների սահմանափակված իրավունքներին, այդ երկու, մեկ ԶԼՄ և 50 ներկայացուցիչ, ԶԼՄ-ների մասով տեղամասից հեռացնելու հետ կապված խնդիրը, ուրեմն յուրաքանչյուր ոգի բողոք ներկայացնելու, ոչ միայն իր ընտրական իրավունքի, այլ համ օբյեկտիվ ընտրական իրավունքի խախտման գործերով, քանի որ ինչպես նշեցի, դա կոնվենցիոն իրավունք է և այդ իրավունքը պաշտպանելու միջոց։ Մի փոքր մոտ, եթե կարելի մի փոքր մոտ։ Հա, այդ իրավունքը պաշտպանելու արդյունավետ միջոցով պետք է ոչնչացնի յուրաքանչյուր ոգի։ Եվ ձեր հարցի վերաբերյալ, ուրեմն մի հստակեցում, սա սուտ մատնության հանցակազմի հետ չի կարելի շփոթել, սա չի վերաբերում առհասարակ որևէ բողոք ներկայացնելուն, սա վերաբերում է այս հանցակազմը միայն այլ անձանց փոխարեն քվեարկության վերաբերյալ հայտարարություններ և դիմումներ ներկայացնելու դեպքերին, միայն, այսինքն բոլոր մնացած հարցերի վերաբերյալ բողոքներ ներկայացնելու կապակցությամբ որևէ նոր մտահոգություն կամ մտավախություն այս նոր հանցակազմը չի պարունակում։ Սա միայն ես հարցեմ, բայց միևնույն ժամանակ այս հարցին վերաբերելով, սա շատ լուրջ խնդիր է պարունակում իր մեջ սահմանադրության, իրավական որոշակիության, իրավաչափ նպատակի և համաչափության տեսանկյունից, քանի որ այս հանցակազմով քրեորեն պատժելի է համարվել նաև անփութությունը, այսինքն մեր այս նոր քրեական օրենսգիրք ներմուծված նոր հոդվածը սահմանում է, որ եթե հանկարծ մեկը անկեղծորեն իմանալով, տեղեկացված լինելով կամ ասենք համարելով, որ ինչ-որ մեկ այլ անձի փոխարեն քվեարկվել է, որովհետև այդ անձը ենթադրենք երկրում չի եղել նախորդ օրը օրվադրության, և եթե հանկարծ հետագայում ստուգումների արդյունքում պարզվում է, որ ոչ, այդ անձը քվեարկության օրը վերադարձել էր Հայաստան, և ենթադրվում է, որ հնարավոր է քվեարկած լինել, սա համարվելու է անփութությամբ կեղծ դիմում կամ հայտարություն ներկայացնել, որը քրեորեն պատժելի է, դառնում է քրեորեն պատժելի, թեև այս կապակցությամբ մենք հստակ մեր իրավական դիրքորոշումը արտահայտել ենք, մենք համարում ենք, որ այդ հոդվածը ներմուծված է միայն որպես մահակ բանեցնելու նպատակով, դրանով որևէ մեկին հնարավոր չի լինելու ենթարկել պատասխանատվության, որովհետև դա ուղղակի հակասություն է սահմանադրությամբ տրված երաշխիքներին և կոնվենցիայով տրված երաշխիքներին, բայց շատ կարևոր է, որ հենց այս հարցը ևս մենք պատրաստվում ենք տանենք սահմանադրական դատարան, և շատ կարևոր է, որպեսզի այս հարցի կապակցությամբ մտահոգ բոլոր պատգամավորները ձեռնամուխ լինեն, իրենց պատրաստակամությունը հայտնեն օր առաջ այս դիմումները ստորագրելու, քանի որ մեզ անհրաժեշտ է 27 ազգային ժողովի պատգամավորի ստորագրություն, կամ եթե ինչ-ինչ պատճառներով պատգամավորները 27 պատգամավոր պատրաստակամություն չհայտնի, ապա մարդու իրավունքների պաշտպանը ունի լիազորություն սահմանադրական դատարան դիմում ներկայացնելու, և շատ կարևոր է, որպեսզի այս դիմումները ներկայացվեն մինչև քվեարկության օրը, սա կկասեցնի… Ստորագրի հավաքը երբ է բացվելու, երբ է սկսվելու? Այն բաց է, արդեն բաց է, պահից, շատ լավ, որոշ ասեմ, որոշ պատգամավորների հետ արդեն իսկ մենք փորձել ենք նախնական համաձայնություններ ձեռք բերել, այսինքն արդեն ձեռք ենք բերել, բայց հասկանում եք 27 հոգի է անհրաժեշտ, այնպես որ մենք խնդրում ենք, ոչ ենք անում բոլորին, ովքեր իսկապես մտահոգ են այս հարցերով, ձեռնամուխ լինել հնարավորինս շուտ այդ ստորագրությունների հավաքագրմանը և այս դիմումների դատարան, սահմանադրական դատարան ներկայացմանը, սա կկասեցնի այս հոդվածների կիրառման հնարավորությունը մինչև սահմանադրական դատարանի որոշումը, և ասեմ, որ այս դեպքում սահմանադրական դատարանը պետք է որոշում կայացնի հատուկ ընթացակարգով։
Շնորհակալություն, պարոն Եգորյան, այսպիսի մի հարց, եթե կարելի է, եւ ձեզ հնարավորություն կտամ, ամեն դեպքում մի փոքր չեք հապաղել կամ ուշացել, հնարավոր չէ մի քիչ ավելի շուտ այդ նախաձեռնությունը անել սահմանադրական դատարան դիմելու, որովհետեւ գիտենք կարուզարշավ է, բոլոր քաղաքական ուժերը գիտեք որտեղ են, ազգային ժողովի նիստերը քվորումի բացակայության պատճառով տեղի չէին ունենում, այսինքն ենթադրելի է, որ օբյեկտիվորեն նաեւ այդ ստորագրությունները հավաքելը կարող է ինչ-որ խնդիր առաջացնել։ Տեսականորեն իհարկե հնարավոր է ամեն ինչ էլ, ասենք, ենթադրենք կամ շուտ կամ ուշ անել, բայց փաստն այն է, որ հնարավոր է եղել դա անել հիմա։ Ես ուզում եմ ուղղակի համատական անցկացնել 2012 թվականի հետ, երբ սահմանադրական դատարան ցուցակների մատչելիության վերաբերյալ դիմում ներկայացվեց քվեարկությունից կրկին մի քանի օր առաջ, հնարավոր եղավ հավաքել այդ դիմումը ներկայացնելու օրը անհրաժեշտ թվով ստորագրությունները, ուրեմն հենց հավաքվեցին դիմումը ներկայացնել։ Եվ ի տարբերություն նիստերին կայացման հարցին ազգային ժողովում, որտեղ պատգամավորներից հասկանալիորեն անցանկալի ժամանակի վատնում է պահանջվում, որտեղ նիստին մասնակցությունը ժամանակ է պահանջում, այս դիմումը հնարավոր է պատգամավորները ամեն մեկը իր գործերով, իր կարոզարշավի շրջանակներում ձևաթուղթը ստորագրի, լուսանկարի և ուղարկի, և սա չափազանց հեշտացնում է գործը և վերացնում է օրինակ Երևանում չլինելու պատճառաբանությունը և այլն։ Շատ լավ, այսինքն ցանկությունն է այստեղ կարևոր։ Խնդրեմ, մեր գործընկերներից հարց ունեն, խնդրում եմ բարձրախոսով և եթե կարելի է ներկայացեք։ Շնորհակալություն, Ազատություն ռադիոկայան, թերևս հարցը ուղղեմ պարոն Գրիգորյանին, կասեք այս տեխնոլոգիաների ներմուծումը և մատնահետքի ստուգումը ամեն դեպքում կփորձենք ասացնել կարուսելները, թեկուս ընտրախախտումները, ինչ սպասենք նոր տեխնոլոգիաներից, ինչպես վարվենք մենք լրագրողներս, ինչին հետամուտ լինենք, որպեսզի կարողանանք ճիշտ դիպուկ նշանակետին խփել։ Ես փորձեմ մի փոքր պատասխանել, բայց գործընկերներս ավելի կոնկրետ ստուգումը կկարողանան խոսել դրա մասին։ Տեխնոլոգիաների տեսանկյունից ամբողջովին մեր, այսպես ասած, այդ նոր տեխնոլոգիաները ամբողջովին մեր մտահոգությունները, հա, խնդրի վերաբերյալ չեն լուծել, որովհետև նախ ամբողջ համակարգին չի միացված ու այնտեղ կան որոշակի, նույնիսկ թիմ ընտրությունների ժամանակ այնպիսի խնդիրներ են հայտ եկել, որոնք շարունակում են մեր համար մտահոգիչ մնալ։ լրագրողները ինչին պետք է ուշադրություն դարձնեն, կարծում եմ մի քանի բանի պետք է փորձել ուշադրություն դարձնել, ընտրատեղամասում նույն օրինակ նախկին ընտրությունների ժամանակ հնարավոր է եղել պարզապես լուսանկարելու միջոցով բացահայտել կրկնակվիարկությունների դեպքեր, հա, դրան պետք է ուշադրություն դարձնել, հասկանալը, որ լրագրողները ամբողջությամբ մի տեղում չեն մնալու, բայց ինչպես օրինակ վերջերս բացահայտված է այդ տնորենների և մանկապարտեզի տնորենների, հա, այդ ցուցակը, որտեղ նրանք խոստովանում են, որ ցուցակներ են կազմել, ապա այդ կազմակերպած հետևել, որ այդ տեսնել որտեղ են այդ կազմակերպած խմբերը բերելու ընտրատեղամաս, որտեղ եթե իրենք ցուցակագրել են, նաև փորձելու են մարդկանց ավտոբուսներով կամ ինչ-որ տրանսպորտի մի միջոցով բերեն ընտրատեղամաս ու վերահսկեն իրենց ընտրությունները։ Նաև պետք է ուշադրի լինել ընտրատարածքում, օրինակ հնարավոր քրվյաթերթիկների բացահայտումը, որովհետև քանի որ նոր ընտրական համակարգը, այսպես ասած, աղբար կգեն ստեղծել, որտեղ քվեաթերթիկներ են լինելու, դա նաև հնարավորություն է տալիս, որպես այդ քվեաթերթիկները դուրս տանեն։ Պետք է կներեք մի երկու բան ասեմ, նաև պետք է ուշադրի լինել կուսակցությունների, հա, այն կուսակցությունները, որոնք նախապես հայտնի են իրենց ընտրակաշարքի գործնեությամբ, իրենց շտաբերը պետք է, ընտրատարածքի մոտ գտնվող շտաբերի տարածքը պետք է ուսումնասիրել ու տեսնել, թե ինչպես են իրենք աշխատում, սրանք կարևոր գործիքներ են, որ կարելի է կիրառել։ Բարձրախոսով, բարձրախոսով։
Բայց ասում եմ, որ այս դեպքում հնարավոր չի կարուսելների դիմել, որովհետև նախքան առաջին ընտրողը գնալը քվեախցիկում պետք է արդեն որոշակի չափով քվեաթերթիկներ դրված լինեն։ Այս դեպքում հնարավոր է իրոք կարուսելների կասեցում։ Ցանկության դեպքում, եթե նման ցանկություն լինի, ապա հնարավոր է կարուսել կազմակերպել։ Եթե ընտրողը չուզենա, որ ինքը կարուսելի անդամ դառնա, ապա հնարավորություն կա, այնտեղ դրված է քվեաթերթիկների քանակ, ու իրենք հնարավորություն ունեն այդ քվեաթերթիկներից իրենցից ինչ պահանջել են, հա, ինչ քվեաթերթիկ պահանջել են դուրս անել։ Բայց եթե վախեցնում են ընտրողին կամ այլ միջոցներ են կիրառում, ապա այդ դեպքում, եթե ընտրողը, այսպես ասած, այդ հանցանքին մասնակից ցանկությունն է դառնա, ունենա դառնալու, ապա այստեղ վերահսկողությունը մի քիչ դժվարանում է։ Ամեն դեպքում պատուհանը բաց է մնում դրա հնարավորության։ Շնորհակալություն, եթե ունեք ավելելու, խնդրեմ։ Ինչպես արդեն նշեց, մեզ իհարկե կարող է մեղադրեն տենց ինչ որ նոր տեխնոլոգիաներից բախեցող չկրթություն մարդ լինելու մեջ, բայց չէ, նոր տեխնոլոգիաները իսկապես շատ ավելացրել են մտահոգությունները, քան դրան նվազեցրել են։ Եվ այդ նոր տեխնոլոգիաների նկատմամբ պատշաճ ու բավարար հսկողությունը իրականում պատրանք է, որովհետև հսկելով այդ տեխնոլոգիայի աշխատանքը, դուք չեք կարող հսկել դրա աշխատանքի ապահովման ծրագիրը։ Եվ եթե այդ տեխնոլոգիան ձեզ ենթադրենք տալիս է Ա կամ Բ հարցում կանաչ լույս, ասելով, որ ամեն ինչ նորմալ է, դա ձեզ դեռ միայն պատրանքային հնարավորություն է տալիս վերահսկելու, որովհետև դուք տեղյակ չեք եւ չեք կարող այդ պահին ստուգել, թե ինչպիսի տրամաբանական քայլերի կամ ասենք ծրագրային ինչպիսի կարգավորումների արդյունքում է այդ պատասխանը տրվում։ Եւ մնում է շարունակում է մնալ որպես հիմնական հսկողության գործիք ու միջոց թղթային ցուցակը, որը շարունակելու է ստորագրվել, շարունակելու է լրացվել, եւ այդ էլեկտրոնային սարքերով գրանցվելուց հետո քվեարկողները պետք է գնան եւ թղթային ցուցակով եւս գրանցվեն։ Այնպես որ թղթային ցուցակը ոչ մի դեպքում չի կարելի աչքաթող անել եւ տարվել այդ էլեկտրոնային սարքավորումներով, դա շատ վտանգավոր է։ Ձեր ասած հարցի մեջ շատ կարեւոր մի, այսպես ասած, բանալի բառ կա, հա, որն է թիրախը։ Այս ընտրական գործընթացի ամենավտանգավոր եւ ամենավախեցնող որենսդրության ամենավախեցնող հանգամանքն այն է, որ թիրախները ծրված են, չկա մեկ թիրախ։ Այդ թիրախները ոչնչացնելու ուղղությամբ են գնացել օրենսգրքի հեղինակները, եւ ձեր վերահսկողի հանրային հսկիչի ուշադրությունը բաժանել են 5-6 տարբեր թիրախների մեջ, ինչը ըստ էության էապես նվազեցնում է այդ վերահսկողության դիտարկման արդյունավետությունը։ Սա ամենավտանգավոր հարցն է եւ ինչի կապակցությամբ շատ կարեւոր է, որպեսզի բոլոր կամ բոլոր չէ, առնվազն այն կուսակցությունները, ովքեր շահագրգռված են օրենքի պահպանման եւ օրինականության համար, աշխատեն համատեղ, օժանդակեն վստահված անձանց մակարդակով միմյանց եւ աշխատեն նաեւ դիտորդների հետ եւ ապահովեն բոլոր հնարավոր խախտումների կամ այդպիսի պոտենցիալ պարունակող դեպքերի նկատմամբ իրենց ուշադրությունը ու ապահովեն այդ բկայությունները դրանց վերաբերյալ, գրառումները գրանցամատյաններում, որպեսզի ստեղծվի մեծ ապացուցողական բազա, որպեսզի հետագա իրավական գործընթացը հնարավորինս արդյունավետ լինի։ Այնպես որ մեկ թիրախ հնարավոր չի նշել, մի քանի թիրախ է ինքնին սարքավորումը, թղթային ցուցակները, անձի նույնականացումը սարքավորման մոտ, այնուհետև նաև քվեատուփի մոտ, դրոշման նիշի պատշաճ փակցնելու հանգամանքը, քվեաթերթիկների չօգտագործված քվեաթերթիկների դուրս բերման հնարավոր տարբերակները, այնուհետև չօգտագործված քվեաթերթիկների արկղից
պարկ տեղափոխելու եւ պարկի պարունակությունը հաշվելու, ստուգելու ռիսկերը եւ ինչպես արդեն ասացի, մեկ տողում մի քանի երկու ստորագրությունների խնդիրները, այլ անձի փոխարեն ստորագրության ռիսկերը, այս ամենը թիրախներ են։ Եվ մի կարճ լրացում, ոչ միայն մենք վերապատրաստումներն անցկացրել ենք, այլ այդ վերապատրաստումների վերաբերյալ նաև պատրաստել ենք տեսանյութեր, որոնք եւս դուք կարող եք գտնել քաղաքացի դիտորդ նախաձեռնության կայքում, դրանք մեր իրական վերապատրաստումների տեսանկարահանումներն են, որտեղ նաև մանրամասն կարող եք ծանոթանալ այն ռիսկերին, որոնք առկա են քվեարկության ընթացքում, ինչպես նաև այնտեղ տեղադրված են վերապատրաստումների ընթացքում ներկայացված PowerPoint պրեզենտացիաները եւ մեր պատրաստած ձեռներկը։ Այդքան։ Շնորհակալություն եւ մի հավելում, եթե կարելի է, այդ ձեր տեսապատրաստումների նաեւ կարծում եմ այն քաղաքացիները, ովքեր ուզում են իրենք ավելի իրազեկ լինեն եւ տեղյակ լինեն, շատ օգտակար է դա լսելու եւ բավականին այդպես գիտելիքներ հաղորդում եւ դա վերցնելու։ Կա որևէ բան ավելացնելու, խնդրեմ։ Այո, քաղաքացիներին, որպեսզի ավելի լավ, այ օրինակ ես այսօր տաքսիում հարցնում եի վարորդին, արդյոք ինքը գիտի, թե ինչպես պետք է նշում կատարի քվեաթերթիկի վրա, պարզվում է, որ չգիտեր, նաև կոչ քաղաքացիներին այցելել քաղաքացի դիտորդ նախաձեռնության կայքը citizenobserver.am, դիտել տեսանյութերը, անպայմանորեն գրանցվել, եթե պետությունում չեն լինելու եւ չեն քվեարկելու։ Այսքանը։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ եւ նաեւ հաջողություն ձեզ շատ կարեւոր առաքելության իրականացման մեջ։ Շնորհակալություն նաեւ ձեզ, հարգելի գործընկերներ, եւ մինչ հանդիպում։